Ով այսքան ժողովրդին անձրևների տակ, իրեն սրտի ճիչով, կանչով, մեզ էլ հետը համարում է նարկո բարոնների, գործակալների, էլ ինչ էր ասել, նման մի բան։ Գլխավոր մեղադրանքն ասում է պատերազմեք սա։ Լավ, լավ, հիմա սպասեք, սպասեք, շո՞ւ։ Այն մարդը, որ մեզ այդպիսի պիտակավորումներ է տալիս, լինելով երկրի ղեկավար, ես իմ մարդու ասածներին ոչ մի գրամ անդրադառնալու խնդիր չունեմ։ Չկա, իր ժողովրդին ահաբեկողը, իր ժողովրդին սուտ խոսողը, ստերով լցնող, դուք լրագրողներ եք, վերցրեք բոլոր ժամանակների, սկսած իր ընդդիմադիր ժամանակից, քիչ եմ նում ասել խորանից, այն ավանի, ազգային ժողովի ամբիոնից, այն ժամանակ, ուրեմն լավ, այդ ժամանակի խոսքերը վերցրեք, իր վարչապետեղած ժամանակից սկսած, բոլոր ժամանակի խոսքերը համադրեք, այս ժամանակ եկեք մեզ բան ասեք, ես անդրադառնալու անկեր, ոչ ես, ոչ մեր ընկերները, ոչ մեկ, այդքան անդրադարձ անելու հարց չկա իր խոսքերին, ինքը մեզ վիրավորել է, հիմա էլ վիրավորում է, իրեն կողքի մարդիկ, ովքեր են դրանք, չգիտեմ էլ անգամ, անընդհատ այս ժողովրդին ինչ ասես ասեմ, ոգևորականներին ասեմ, ինչ անդրադառնալ։ Բացարձակ, պատերազմ եք հրահարում, պատերազմ ինքը երևի արդեն պայմանավորվել է։